ապա բազմաթիվ դեպքեր կան նույն ՔՊԱ-ականների հետ, որոնք լկտիաբար անտեսել են դատական ակտի կատարումը։ Օրինակ կա Արթուր Հովհաննիսյան անունով ՔՊԱ-ական պատգամավոր, եթե չեմ սխալվում անազգանունը ճիշտ ասեցի, նակնոցավոր, այն որ ականջ կտրել եւ այլն, եւ մամուլում կարդացել եմ, որ այն ժամանակ 17 թե 16 թվականին բռնվել էր ինչ որ կանեման զանգված պահելու կասկածանքով ոստիկանությունում են հայտնվել այդ մարդը, օրինակ այսօր կարդացի, որ Էդգար Ղազարյան հանրային քաղաքական գործի դատարանը մեղավոր է ճանաչել իրեն եւ պարտադրել է ներողություն խնդրել այդ գործից, բայց Արթուր Հովհաննիսյանը ՔՊԱ-ական պատգամավորը հրաժարվում է ենթարկվել դատարանի օրինական որոշմանը։ Այդ նույն անձնավորությունը, նույն կերպարը, նույն ձևով վիրավորել էր 5-րդ տալիք հեռուստաընկերությանը, դատարանը կրկին պարտավորեցրել էր այդ երևույթին ներողություն խնդրել 5-րդ տալիք հեռուստաընկերությունից, վերջին տվյալներով մինչև հիմա Արթուր Հովհաննիսյան կոչվող ՔՊԱ-ականը հրաժարվում է կատարել դատարանի օրինական վճիռը։ Հիմա որ դստեր ամուս մայրիկ է դրել, իրանն էլ պարտավորեցրել էին Նարեկ Կարապետյանից ներողություն խնդրել, չի արել։ Արսեն Թորոսյանի ժամանակին հիշում եք։ Երեք օրինակ Արսեն Թորոսյանը լացում էր հանրայինի եթերում, թե իրեն դատարանը պարտավորեցրել է, ինքը ներողություն խնդրել է, չգիտեմ, բայց դեպքերը բազմաթիվ են, որ այդ ՔՊԱ-ականները հրաժարվել են կատարել խոչընդոտել են դատարանի օրինական որոշումը կյանքի կոչվելուն։ Դե հիմա դե գնացեք Արթուր Հովհաննիսյանի այդ մյուս ՔՊԱ-ականի նկատմամբ քրեական գործեր հարուցեք, արգելեք նրանց ելքը երկրից, թե ասենք, եթե ՔՊԱ-ականը ասում է օտարներին միայն օրենք, բացառապես օրենք, յուրայիններին ամեն ինչ, այսինքն ՔՊԱ-ականներին ամեն ինչ թույլատրված է, նրանք կարող են սպառնալ ականջ կտրել, չգիտեմ, թեքել քաղաքացու վրա, այլ տիպի լկտիություններով դրսևորվել, բայց իրենց ոչ մի բան։ Այն կաթողիկոսին, որ կոչ էր անում սպանել, թե ինչ անել Կառնիում, ինչ եղավ, քրեական գործ հարուցվել է, թե չէ։ Այսինքն Նիկոլի արդարադատության տրամաբանությամբ այդ մարդը արդեն վաղուց պետք է լիներ կալանավայրում, այդ Արթուր Հովհաննիսյան կոչվող երևույթը արդեն վաղուց պետք է զրկված լիներ պատգամավորական անձեռնմխելիությունից եւ գտնվեր կալանավայրում։ Այսինքն մենք ակնհայտ տեսնում ենք, որ գոյություն ունի խտրական արդարադատություն, մենք իրականում ապրում ենք ժողովրդավարական ճակերտներով կոնցլագերում, որի կլուչնիկը Նիկոլ Փաշինյանն է։ Ժողովուրդ ջան, համակերպվեք, որ Հայաստանում չկա ժողովրդավարություն, չկա մարդու իրավունք, չկա խոսքի լիարժեք ազատություն եւ անկախություն, որովհետեւ մենք տեսնում ենք, որ խոսքի իրավունքի արտահայտման մի դեպքում կարող է մարդ հայտնվել կալանավայրում, մյուս դեպքում խրախուսվել, այսինքն գրեթե նույն տիպի խոսույթի համար։ Եվ բնականաբար նաև այստեղ պետք է ես եւս մեկ անգամ հիշատակեմ այսպես ասած հանցավոր անտարբերությունը քաղհասարակություն կոչվող այդ զանգվածի, որոնք միլիոնավոր դոլարների գրանտներ են ստանում իբր Հայաստանում ժողովրդավարական արժեքները պաշտպանելու, ժողովրդավարությունը ամրապնդելու, ազատ խոսքը ամրապնդելու համար, բայց իրականում զբաղված են Նիկոլ Փաշինյանի համար մատնագրեր գրելով ընդդեմ հոգևորականների, Նիկոլ Փաշինյանի քաղաքական ընդդիմախոսների, ընդդիմադիր գործիչների նկատմամբ։ Նրանք մատնագիր գրողներ են, մեծ հաշվով նրանց մեծ մասը, եւ երկրորդ նրանք արդարացնում են իշխանության ամենազզվելի հակաժողովրդավարական, հակամարտկային գործողությունները ամենաշվից դուրս գալով արդարացնում են նրա բոլոր գործողությունները, աչք փակելով այն խայտառակ դրսևորումների վրա, որոնք իրականացվում է Նիկոլ Փաշինյանի ռեժիմի կողմից։ Տեսանք Վարչավենն են ձևավորել, տժում են, ուրախանում, այսպես շատ
Եռանդովս ամենչին Անահիտ Ավանեսյանն էր մասնակցում ֆլեշմոբին, կարող էր, չգիտեմ ինչ էր, խնդրեմ ես մասով ձեր տեսակետը, ու այս աղետի, այս սոցիալական խայտարակ պայմանների, անվտանգային խայտարակ խնդիրների ֆոնին, համեցեք։ Հին Հռոմում ասում էին հաց ու տեսարան։ Հիմա իշխանությունը պահելու համար, հա։ Հիմա Նիկոլ Փաշինյանը չի կարողանում հացով ապահովել ժողովրդին, շեշտադրում է անում տեսարանների վրա, կլոունադաների վրա եւ դրա մեջ ներքաշել է ամբողջ իշխանական համակարգը։ Հանրության ուշադրությունը լրջագույն խնդիրներից շեղելու համար, այդպիսի խնդիրներ հատկապես կան սոցիալ-տնտեսական ոլորտում, այդ մարտը վարչապետ էր, չգիտեմ ինչա բենդեր է կազմակերպում, նախարարներ է պարեցնում, պատգամավորներ է երգացնում, նախարարներ է երգացնում, երկողներից էլ այն աշխատանքի եւ սոցիալական սոցիալապահովության ինչա այդ նախարարը Արսենը Թորոսյան մի խոսքով այսինքն մարդը լրջագույն խնդիրներից հանրության ուշադրությունը շեղելու դժգոհությունը սառեցնելու գոնե մակերեսային սառեցնելու համար ամեն ինչի պատրաստ է այն շոուները որոնք ինքը իր կինը կազմակերպում են սոցիալական ցանցերում մեկը չինարեն է խոսում մեկը չգիտեմ թմբուկ է խփում հետո ասենք սրտիկներ ցույց տալիս է մյուսը երգում է մյուսը պարում է այս ամեն ինչը արվում է այդ սոցիալ-տնտեսական աղետի վրա ժողովրդի ուշադրությունը շեղելու համար այդ աղետից ուշադրությունը շեղելու համար տեսեք երեք ուրեմն այդ հիշատակեցի Թորոսյան Արսենին որը իրեն համարում է աթեիստ մի քանի անգամ այդ մասին նշել է ծաղրել է Աստվածաշունչը Աստծուն հավատքը եւ այլն հեքիաթի է նմանացրել Աստվածաշունչը այդ մարդը երեք Պետրոսի մոտ նստած հանրայինի եթերում օգտագործելով հանրային ռեսուրսները կես ժամ խոսում է քննադատում է հայ առաքելական եկեղեցուն հոգևորականներին կաթողիկոսներին մարդը աթեիստ է ծաղրում է հավատն ու Աստծուն բայց իրեն թույլ է տալիս դատողություններ անել հայ առաքելական եկեղեցու մեր հավատի Աստծու Աստվածաշնչի մասին հասկանում եք այլասերվածության ինչպիսի դրսև այլասերվածությունը որն է այստեղ ավելի շատ չգիտեմ սա նիկոլականին հարիր պահվածք է այսինքն դու այդ ոլորտի հետ ընդհանրապես գործ չունես քո ինչ գործն է բայց քեզ իրավունք ես վերապահում մտնել այդ ամեն ինչի տակ բայց այստեղ հələ մի կողմ այդ շոուի մի մասն է այս մարդը խոսում է արագ տեմպերով Հայաստանում աղքատությունը հաղթահարելու մասին, խոսում է բարվոք սոցիալ-տնտեսական վիճակի մասին, թե իբր ամեն ամիս 10,000 նոր աշխատատեղ է բացվում Հայաստանում, այն անեկդոտի նման, հա, այդպես 20%-ից ավել աղքատության մեջ խեղդող հասարակությունը նայում է Արսեն Թորոսյանին ու ուզում է ապրել Արսեն Թորոսյանի ներկայացրած Հայաստանում, այսինքն հմեկի ներկայացրած Հայաստանում, բայց չի կարողանում ապրել, որովհետև գետնի վրա իրականությունը բոլորովին այլ է։ Արսեն Թորոսյանը խոսում է, որ, չգիտեմ, սոցիալական նպաստների այդ վճարման, այսինքն այն մարդիկ, ովքեր շահառու են կրճատվել, փող չեք տալիս, կրճատվում է։ Այսինքն դուք պարգևավճարները դնում եք ձեր գրպանը, շահառուներին զրկում եք նպաստներից, մեկ։ Երկրորդ, եթե սոցիալ-տնտեսական վիճակը այդքան բարվոք է, ապա ինչու է Հայաստանում աղքատությունը մնացել առնվազն նույն մակարդակի վրա, իսկ առնվազն նույն մակարդակի վրա եմ ասում, որովհետև եթե իրենք ասում են, որ տարեստարի մեր իշխանության ժամանակ բարելավվել է վիճակը սոցիալ-տնտեսական, այդ դեպքում ինչու, ասենք 18 թվականին 23.5% էր աղքատության մակարդակը, 19-ին 26.4, 20 թվականին 27.04, 21-ին 26, 22-ին 24, 23-ին էլ 23.7, հանրապետական միջին մակարդակի մասին եմ խոսում ես, տոկոսներով արտահայտված, այսինքն Նիկոլ Փաշինյանի օրոք Հայաստանում աղքատության մակարդակը մնացել է նույնը, էլ ուր մնաց ձեր 10,000 նոր աշխատատեղերը ամեն ամիս բացվող, այս ինչի մասին եք խոսում, այս ինչ աճպարարություններով եք դուք զբաղված, եթե այդքան լավ է, ինչու է ժողովուրդը այսքան աղքատ, սա ձեր թվերն է,
ձեր ներկայացված թվերն է, որոնց մենք իրավունք ունենք վերաբերվելու վերապահումներով, որովհետև հավատացած եմ, որ սրանք գետնի վրա շատ ավելի աղետալի տեսք ունեն։ Այս թվերի հետևում կանգնած են մարդիկ, կանգնած են մարդկային ճակատագրեր։ Նիկոլ Փաշինյանը 2014 թվականին գոռգոռում էր ազգային ժողովի ամբիոնից, թե բանը մարդիկ հացին կակա են ասում, դուք այս ինչ ապրելակերպով եք ապրում, նախկին իշխանություններին էր ասում, բան 200,000 մարդ, եթե չեմ սխալվում, բան Նիկոլ Փաշինյան, քո իշխանության տարիներին այդ 200,000 եւ ավել մարդը շարունակում է հացին կակա ասել, բայց դուք քեշ տարբերակով 5-ից 7 միլիոն քո նախարարները դնում է իր գրպանը պարգևավճարների տեսքով, դու 18 միլիոն դրամ ես դնում քո գրպանը, թող տպավորություն չստեղծվի ժողովրդի մոտ, որ իրենք ապրում են աշխատավարձով ու պարգևավճարով, ոչ, ամենևին, ես կզարմանամ, եթե իշխանությունը թողնելուց հետո չպարզվի, որ Նիկոլ Փաշինյանն ու Աննա Հակոբյանը դոլարային միլիոնատերեր են։ Այսինքն ձեր մոտ տպավորություն չստեղծվի, որ այդ բարձր իշխանության այդ խավը Նիկոլ Փաշինյանը, իր մերձակա շրջապատ նախարարներ եւ այլն որոշ պատգամավորներ ապրում են պարգևավճարով եւ աշխատավարձով։ Ես կասկածներ ունեմ, որ դա ամենևին էլ այդպես չի, բայց իրենք այնքան ագահ ու անբարտավան են, որ Պարգև անգամ այստեղ մտել են, ասենք, պետական բյուջե, հանրային ռեսուրսներ ու այդ պարգևավճարների տեսքով փորձում են հնարավորինս հաղթահարել իրենց գրպանում աղքատությունը, բայց աղքատ մարդուն մեղադրել, որ աղքատությունը գտնվում է իր գլխում եւ իր գլուխը պետք է բուժի, որ աղքատությունից դուրս գա։ Այսինքն սա խոսում է մի մարդ, ով իր գրպանում հաղթահարել է աղքատությունը, հիանալի սոցիալ-տնտեսական թռիչք է գրանցել իր շահերի տեսանկյունից, բայց ժողովուրդը շարունակում է աղքատանալ, ժողովուրդը շարունակում է գտնվել սոցիալ-տնտեսական ծանր վիճակում, այստեղ այս մի տոկոսի տարբերությունը, հա, եթե 2018 թվականին 23.5% է եղել աղքատության մակարդակը, ապա 24 թվականին, եթե չեմ սխալվում, մի տոկոսի տարբերությամբ իբր բարելավել է իրավիճակը, բայց մարզերում կատաստրոֆիկ վիճակ է ուղղակի, այդ մի տոկոսի բարելավումը, որը ըստ էության ոչ մի բան է, ոչ մի բանի մասին է, եթե Հայաստանում կառավարություն չլիներ, բնական աճով, բնականon աճով կարող է մի 5-6% բարելավում լինել, եւ ասենք Սյունիքի հաշվին, որտեղ ասենք 10% կրճատվել է աղքատությունը, հանքարդյունաբերության հաշվին, ես կարծում եմ, որտեղ ուրիշ բան էլ չկա անելու, հանքարդյունաբերությունն է լոկոմոտիվը ոչ միայն Սյունիքի, այլ նաև Հայաստանի տնտեսության, որի դեմ բարեհաջող պայքարում էին ՔՊԱ-ականները, երբ ակտիվիստ էին, օրինակ Լենա Նազարյանը եւ իր շրջապատը, որոնց դեմ հանքերի դեմ բարեհաջող, չէ, այստեղ բարեհաջող չեն կարող ասել, պայքարում են բնապահպան ակտիվիստ կոչվածները, իդեպ նույն ձևի պայքար է մղում նաև Ադրբեջանը, այդտեղ հանքարդյունաբերության շնորհիվ հնարավոր է եղել իրավիճակը բարելավել, բայց ելի հանրապետական միջինի վրա էական տարբերություն չի տվել։ Օրինակ Արմավիրի մարզը 18 թվականին 23.5% է եղել այնտեղ աղքատությունը, 24 թվականին 27%-ի է հասել, այսինքն 4%-ով Արմավիրի մարզի բնակչությունը աղքատացել է։ Փաշինյան Նիկոլ կակա են ասում մարդիկ հացին։ Բա դու ուր ես քո պարգևավճարներով։ Գեղարքունիքի մարզը աղքատացել է էլի 4-ից 5%-ով։ Շիրակի մարզը խայտառակ վիճակ, կեսը աղքատ են։ Բա այս թվերի մասին, այս թվերի համար ով է պատասխան տալու։ Դուք հարգելի ԿՊԱ-ականներ, որովհետև գալու է 26 թվականի հունիսից հետո ձեր պատասխան տալու ժամանակը, երբ դատարանի առաջ կանգնած դուք կբացատրեք, թե ինչ է կարել
մոտավորապես 8-ից 9 միլիարդ դոլարի պետական պարտքը, որտեղ տեսնենք այդ պարտքը, որտեղ է ծախսվել 8-ից 9 միլիարդ դոլար, եւ Հայաստանի պետական պարտքը հասցրել է 14 միլիարդ դոլարի։ Ուր են այդ փողերը։ Կարող է դրանք պարգևավճար ու ձեր ադմինիստրատիվ ռեսուրսը պահելու համար եք ծախսել։ Պատկերացնում եք ժողովուրդ, 8-ից 9 միլիարդ դոլար, դա սարսափելի թիվ է։ Ես օրինակի համար ասեմ, որ եթե ես չեմ ասում 8-9 միլիարդ, յուրաքանչյուր մարզում, Հայաստանում կա 10 մարզ, Երևանը հանած, հա, եթե 500 միլիոն դոլարի տարբեր ծրագրերով ներարկումներ լիներ այդ մարզերում, մենք ասենք կդառնայինք միջին վիճակագրական եվրոպական երկիր մեր կենսամակարդակի չափով, բայց ինչ ենք տեսնում, մարդիկ դա կկազմեր 5 միլիարդ դոլար, մարդիկ 8-9 միլիարդ դոլար պետական պարտք են ավելացրել, բայց զրոյական արդյունք հասարակության սոցիալ-տնտեսական բարգավաճման առումով։ Ուր են այդ գումարները։ Դուք հաստատ պատասխան եք տալու այդ գումարների համար, հաստատ պարզվելու են, թե ինչպես են փոշիացվել այդ գումարները եւ ում գրպաններում են հայտնվել։ Երևի այսքանն։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։